ԵԱՏՄ երկրների հետ Հայաստանի առևտրաշրջանառությունը 2022 թվականին կազմել է շուրջ 5.3 միլիարդ դոլարին համարժեք դրամ, ինչը նախորդ տարվա համեմատ ավելի է շուրջ 93%-ով։ Կառավարության 2021-2026 թվականների ծրագրի 2022-ի կատարման ընթացքի և արդյունքների մասին զեկույցում նշվում է, որ Հայաստանը շարունակել է իր ակտիվ ներգրավվածությունը Եվրասիական տնտեսական միությունում ընթացող գործընթացներում։ Անցած տարի հաստատվել է ԵԱՏՄ տարածքում արտադրանքը որպես օրգանական ճանաչելու ընթացակարգի մասին համաձայնագիրը, որը հայ ֆերմերների համար հնարավորություն կընձեռի օրգանական արտադրանքի վկայական ստանալ և անարգել արտահանել։ Անցնող շաբաթ մրցակցության պաշտպանության հանձնաժողովը հասարակության մոլորեցման դրսևորումներով անբարեխիշտ մրցակցության համար պատասխանատվության միջոցներ է կիրառել կատնամթերք արտադրող 3 ընկերությունների նկատմամբ։ Հանձնաժողովի հարուցած վարույթների արդյունքներով արձանագրվել է, որ ընկերություններից մեկն արտադրել և իրացրել է բուսական յուղով պանիր, իսկ մյուս 2 ընկերությունների արտադրած կաթի և մածունների փաթեթվածքների վրա մակ նշվել է իրականությանը չհամապատասխանող յուղայնության չափի վերաբերյալ տեղեկատվություն։ Արդյունքում ընկերություններից 2-ը տուգանվել են ավելի քան 9.3 միլիոն դրամով, ևս 1 ընկերության տուգանքը կազմում է մոտ 700 000 դրամ։ Ապրիլի 12-ից 18 ընկած ժամանակահատվածում Սևանա լճի մակարդակը բարձրացել է 1 սանտիմետրով, հասնելով 1900 մետր 35 սանտիմետր նիշին։ Սևանի մակարդակը դեռևս 13 սանտիմետրով ցածր է նախորդ տարվա նույն օրվա նիշից։ Հունվարից ապրիլի 18-ն ընկած ժամանակահատվածում Արփա Սևան թունելով լիճ է տեղափոխվել 19.459.000 խորանարդ մետր ջուր։ Հույս կա, որ այս տարի կավարտվի Վեդիի ջրամբարի շինարարությունը։ Կառավարության հնգամյա ծրագրի 2022-ի կատարման ընթացքի և արդյունքների մասին զեկույցի քննարկմանը հայտարարել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը։ Ջրամբարի 85 մետր պատվարից ավելի քան 70 մետրն արդեն կառուցված է։ Անցած շաբաթ ստորագրվել է նաև Կապսի ջրամբարի շինարարության փաստաթուղթը, այն կկառուցի չինական ընկերությունը։ Կառավարությունը պետբյուջեից 2 միլիարդ 729 միլիոն դրամ է հատկացրել Արագածոտնի, Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի, Շիրակի, Սյունիքի, Վայոց ձորի և Տավուշի մարզպետարաններին։ Գումարն անհրաժեշտ է 2021-2022 և 2023 թվականների սուբվենցիոն ծրագրերի համաֆինանսավորման համար, հայտարարել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը։ Գազաֆիկացում, մանկապարտեզների ու փողոցների նորոգում, էներգախնայող ծրագրերի իրականացում, բազմաբնակարան շենքերում, ասֆալտապատում, ոռոգման ցանցերի կառուցում իրականացվող սուբվենցիոն ծրագրերը բազմաբնույթ են ու ծավալուն։ 2018-ից սկսած կառավարությունն արդեն 1.2 միլիարդ դոլարի ներդրում է կատարել, նկատել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վահե Կոստանդյան, Free News, Ազատ լուրեր։